Բարի գալուստ ցիվիլն ե՝ ծաղարում հյուրընկալել եմ քաղաքական վերլուծաբան Հակոբ Մադալյանին։ Բարև Ձեզ։ Բարև Ձեզ։ Պարոն Մադալյան, ը զերջեր սոցիում կայացավ հանդիպում ԵՌԱԿՈՄ, որի արդյունքում ընդունվեց հայտարարություն, ասել հայտարարությունը հայտարարության մեջ խոսքի հիմնական ու նրա մասիններ, որ հղում էր կատարվում նախին երկու հայտարարություններին, նախորդ երկու հայտարարություններին եւ ասվում էր դրա կատարելու կարեւորության մասին, խոսում էր դրա մասին, բայց նաեւ ասված Պուտինի որը մշութերից հնչեց այն, երկում ուրեմն ստացվելու է հանզաժողով, դա հայտարարության մեջ էլ կար, բայց ասած հետեւյալը. առաջիկա շփաթում պետք է այդ հայտարարության հանզաժողովի այսպես մեխանիզմները դելիմիտացիայի դեմարկացիայի հետ կապված զևավորվեն, դրա շուրջ արդեն կոնսենսուս պետք է լինի, որ շարունակեն աշխատեն։ Մենք սպասում ենք, որ այս ուրեմն Մհեր Գրիգորյանի, հայաստանի փոխվարչապետի այս որտեղիոնը դեհի ունենում դեռ մոսկվա դե եղավ նաև հանդիպում Երակոմ ծեվաչապով աշխատանքային խումբը խում խում ապա շրջապակման գծով Հայաստանի փոխվարչապետ, Ադրբեջանի փոխվարչապետ եւ Ռուսաստանի փոխվարչապետ սպասում են, որ պետք է լինի ինչ-որ հայտարարություն կամ ստորագրված փաստաթուղթ, որ ինչ են պայմանավորվել, ինչի մասին են խոսելու, բայց դեռ չկա նման հայտարարություն եւ ասում են, որ դեռ շարունակվում են քննարկումները։ Նաեւ կան խոսակցություններ, որ բաժանվելու ե, դեմարկաց, է դելիմիտացիա եւ դեմարկացիա միջանապարով է գնալու, ասում են՝ մի պաշտոնյա է դրա մասին խոսելու Ադրբեջանի հետ, իսկ ապա շփ ժապակման հարցով մահր Գրիգորյան։ Ինչու մենք չ Այս գործընթացի ինչ որ հանգրվան, կոնկրետ հայտարարություն կונה ապա շրջապակման հարցով, որտեղ շատերն էին գուժում, որ հեսա ստորագրելու են pro-ադրբեջանական ինչ որ փաստաթուղթը լինելու եւ մենք կորցնելու ենք էլի շատ բաներ։ Արդյոք սա խոսման հիմնը, որ գործընթացը ամեն դեպքում բավական դժվար է եւ սրա շուրջը թեպետ ինքը երակողմ է, բայց դրա հետևում այլ ուժեր եւս խաղում են Թուրքիան, Ամերիկան, չգիտեմ, Ֆրանսիա, Մինսկի խումբը եւ այլ եւալը։ Խնդրեմ ձեր ցարտիկը։ Աշխոշտը բաղական բարդ գործ ընդհացում ենք, բարդ եւ բազմաշերտ, բազմավեկտոր։ Այո, կան տարբեր ծեվաչափեր՝ դյուրը եւ դեֆակտո, եւ ես թե իհարկե այդ տարբեր շահերի, ռազմավարությունների, տակտիկական ընտանդրությունների զուգահեռ նաեւ նույնիսկ տակտիկական հակադրությունների հանգամանքը բարձացնում է գործընթացը, ելջածած པարզապես ուղի ուղի կողմերի Հայաստանի եւ Ադրբեջանի դիրքորոշումների իրարամերժությունը ինչ վերաբերում է կոնկրետ Սոչին, ապա Սոչից հետո մենք տեսանք բավական հետաքրքիր զարգացում Թուրք-Իրանյան եւ այսպես ասեմ Ադրբեջան-Թուրքիա-Իրան ուղղությամբ։ Նախ Էրդողանը հանդիպեց Աշխաբադում Իրանի նախագահի հետ, իսկ այդ հանդիպման մասինինչ այդ խոսակցություն չկար եւ հակառակը խոսվում է, որ մինչեւ տարեվերջ կարող է աիցելել Իրան։ Բայց մենք տեսանք, որ Աշխաբադում եղավ հանդիպում եւ նաեւ եղավ Ադրբեջան-Իրան Թուրքմենիստան այդ գործարքը գազի սվոփ տեղափոխման բնույթով, որը եթե մի քիչ ավելի լայն եւ ռազմավարական հեռանկարով նայենք, իր բնույթով հակառուսական, այսինքն ռուսական գազի մrcակցային ուղղությունը եւ դա տեղի ունենում Սոչիից հետո։ Ես կարծում եմ Սոչիի Երակով համաձայնության հանգամանքը բական մտահոգիչ է Թուրքիայի համար եւ Թուրքիան որովե կերբ չի, չի ուզում ստեղծվի իրավիճակ, երբ ռուսաստանը կարող է իր հովանու ներքո ձևավորել համաձայնության կամ թեկուզ կայուն կառավարելիության միջավայր, եւ այս հանգամանքը թուրքիայի մղեց իրանի հետ որոշակի համաձայնությունների միջոցով ճնշում բանեցնել ռուսաստանի վրա եւ գուցե նաեւ ներգրավել ադրբեջանին այդ դաշտը Եամենք տեսնում ենք, որ հիմա արդեն կան որոշակի դժվարություններ այդ Սոչի համաձայնությունների իրագործման հարցում, այսինքն Պուտինը հայտարարեց, որ հաջորդ շափաթ, այսինքն ասերկուզի ընթացիկ շափաթ, այլ պետք է լիներ փոխարճապետերի հանդիպումը եւ որոշման մասին հայտարություն, բայց հանդիպումը եղավ, հիմա կողմերը բաց տեքստով ասում են, որ ձգձգվում են պայմանավորվածությունները։ Մենք լսում ենք, որ ելի հանդիպումների կարիք կարող է լինել և այդ ամենի հանդրագումարում խոսակցություն արդեն պայմանավոր այսոր, եւ պայմանավորվածություն, որ այսօր դեկտեմբերի 3-ին պետք է լինի Էրդողան-Պուտին հերախոսազրույց։ Այսինքն ամեն դեպքում այդ 3+3 ֆորմատն է սկսում աշխատել ինչ-որ առումով։ Ոչ հայտարարված, բայց չհայտարարված։ Ես կարծում եմ ոչ թե սկսում է աշխատել, այլ Թուրքիան ամեն ինչանում է, որպեսզի աշխատի այդ ֆորմատը, որովհետեւ եթե Ռուսաստանին հաջողվում է երակոն ֆորմատում արձունավետ կարաբարել Թուրքիան եպես կործանում է քաղաքական իմաստով, այսինքն որն է թուրքերի նպատակը իմ գնահատմամբ, ստերցել հարավային Կովկասում միջավայր, որտեղ արնվազեն հավասար են ռուսների հետ հարցերի քննարկման դիտույթում։ Իսկ Երակոն ֆորմատով Ռուսաստանը փորձում է ընդգծել իր առանձնահատուկ դերը և դա նաև կապիտալիզացնել Մինսկի խմբի համանախագահության ձևաչափում։ Արցախի հարցով նաև ընդհանրապես, այո, արց... այո, արց, այո արցախյան հայ-ադրբեջանական եւ դրա նաև ռեգիոնալ համատեքստով, բնականաբար, եւս ուղղությամբ մենք վերջին ամիսներին տեսնում ենք, որ Ռուսաստանը որոշակի աշխատանքային գործընթացի մեջ է Մինսկի խմբի՝ միուս համանախագահների հետ, ամնի եւ Ֆրանսիայի հետ։ Եվ սա Թուրքիայի բնականաբար մտահոգում է, սա մտահոգում է նաեւ Իրանին որ եթե Իրանը եւս այդ 3+3-ի ջատագովն է, որտիսի ռեգիոնալ դերակատարումը իր մեծանա եւ ինքնեն պայմանական ասած այդ աստանայական ծևաչափի մի օրինակ է ունենան Կովկասում։ Ռուսները, ինչպես նշեցի, չեմ կարծում, որ մեծապես շահագրգռված են այդ հարցում։ Իրենց համար այդ գաղափարը խաղի հնարավորությունը եւ դրան չեն հակադրվում, նույնիսկ խոսում են, որ պետք է արագացնել եւ այլն, շատ լավ իմանալով, որ դրա արագացնելու հնարավորությունները այդքան էլ մեծ չեն։ Ա, իսկ իրենց գլխավոր խնդիրը այդ ինչպես նշեցի երակողում ձևաչափում արդյունավետության հասնելն է սոչիում նշмарվածին դรามիտումները ամենայն դեպքում խոսակցությունը եւ պուտինի ռետորաբանությունը պուտինի ձևակերպումները վկայում էին դրա մասին նաեւ այն որ սոչիի ց անմիջապես հետ այսինքն երակող համդիպումից անմիջապես հետո պուտինը հրավիրել էր արտակի անվտանգության խորհրդին եւ ներկայացրել այո այն ինչ քննարկվել էր, սավակայը ունի որ ինչ որ գոր գործնական ընթացքի ունեցել, բայց հիմա տեսնում ենք, որ որոշակի դանդաղումներ կան, զգձգումներ -զգ կան, ինչ կփոխի Էրդողան-Պուտին հերահախուսարույցը այսօր, դեր կտեսնենք։ Պուտինին կհաջողվի Էրդողանի բերել իր աշխատանքի դաշտ Սոչի համատեքստում, թե հակառակը Էրդողանը ինչ որ նոր պայմաններ կդնի եւ մենք ակունենանք նոր իրավիճակ։ Սա պետք է տեսնել հրախոսազրույցից հետո։ Նկատենք միայն, որ դրան ընթացք Ստոկհոլմում բավական այսպես մակոհային process-տեղի ունեցա։ Այո։ Ամենը պետք է արտուղարի հանդիպումը Չավուշօղլուի հետ, հետո Հայաստանի եւ Ադրբեջանի նախարարների հետ առանձին-առանձին Լավրով-Բլինքեն հանդիպում, լավրով հանդիպումը եւ Լավրով-Չավուշօղլու հանդիպումը։ Հիմա այս ամեն ինչը ինչ, ինչ ազդեցություն է թողնում արդեն, եթե անմիջապես խոսենք Սոչիի համատեքստում Սոչիի զարգացման վրա, ելի ժամանակ։ Դա շատ կարեւոր է իհարկե ամենի դերակատարությունը, որովհետեւ երբ մենք ասում ենք Արևմուտք դրդակ հիմնական ու հասկանում ենք ԱՄՆ-ը, Եվրոպան Այն որ Եվրոպան հարթակ է, որտեղ իրականում են քննարկումներ, երկխոսություն, բայց Եվրոպան գործիքակազմ հստակ ունի, նկատի ունեմ գետնի վրա ազդելու, եթե գործիքակազմի մասին են խոսում, ես, ուրեմն, աշխարում 2 կամ 3 ներդերություններ կեր, կան, որ հստակ կարող են աշխարի այս կամ այն հատվածում պրոյեկտել իրենց ուժը, հա, դա, դա Ամերիկան է դարաճ շրջանային առմով դա ռուսաստանն է, ավելի նեղ առմով ตุρκիանն է, եւ այլեւ որ գնում են դրանք ռիսկին եւ փորձում են նման գործողություններ իրականացնել։ Ամերիկայի միացյալ նահանգների դերակատարություն ասած դեպք, ինչպեսին է լինելու Սոչիի հարցում կարծես հայտարարությունների մակարդակով կարևորում են այդ նոեմբերի 9-ի, հետո հունվարի 11-ի գործընթացի շարունակությունը, բայց իրական շահերի առումով նրանք, այստեղ ตุրքեային կաջակցեն, որ այդ 3+3 ֆորմատը ձևավորվի և ամեն դեպքում Թուրքիան ունենա շատ կարևոր դերակատարություն, որովհետև ամեն դեպքում իրենց դաշնակիցն են ՆԱՏՕ-ի գլծով։ Թեկք փորձեն դեղ, այդ երկողմ զեկուցapin աջակցել և Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում գործել։ Ձեր նշած թվարկած կենտրոնների շարքում ես որինակ Թուրքիայի փոխարեն նույնիսկ Չինաստանը կդիտարկեի, ոչ միայն բացի Թուրքիայից, այլ Թուրքիայի փոխարեն, որովհետև իհարկե Թուրքիան այդ օանդերց Դի դիտարկվում է ոչ որպես առանձին խաղացող աշխարհում եւ նաեւ հենց առանձին Ես տարածաշրջանային իմաստով է, այո, այո։ Եվ ինչու եմ հիշատակում Չինաստանը ԱՄՆ-ի հենց այդ ձեր հարցադրման համատեքստում, որովհետեւ ամենաշատ հստակ հայտարարել է, որի գլխավոր սպառնալիքը Չինաստանն է այսօր, այսինքն այդ գլոբալ խաղացողի իմաստով այսօր Չինաստանն է, որ ռեսուրսային կարողություն ունի միացյալ նահանգներին մարտահրավեր նետելու, եւ ԱՄՆ-ի ռազմավարությունն ու քաղաքականությունը ես կարծում եմ այսօր թելադրվում է կամ բխում է հենց այդ սպառնալիքին հակազդելու դրամաբանությունից։ Եվ այստեղ է նաև Ամերիկա-Ռուսական հարաբերության գործընթացները սրանով են նաև որոշակյալեն բացածվում։ ԱՄՆ-ը համար շատ կարևոր է պայմանավորվել Ռուսաստանի հետ որոշակի խաղի կանոնների շուրջ ռուս-չինական մերձեցում թույլ չտալու համար։ Եվ այս իմաստով կարծում եմ Ամերիկայի համար Կովկասում տեղի ունեցողը Ացանցյալ է այս գլոբալ քտրին, այսինքն եթե օրինակ Ռուսաստանի համար, Թուրքիայի համար, Իրանի համար այն ինչ տեղի ունեն ու Կովկասում, սա անմիջականորեն մաշկին մոտ process է եւ ընդհանուր կենսական նշանակության process։ Միացյալ Նահանգների համար կարծում եմ այդպես չէ, եւս այդ process-ը ացանցյալ է overline մեծ զարգացումներին, որոնք ներառում են օրինակ կարծում եմ Ուկրաինական քտրին եւ մեկ այլ հարց նաեւ նահանգների համար՝ դա Եվրոպայի հանդեպ, այսպես, ղերակայության քտրի լուսումն է պահպանումն է այդ համատեքստում մենք հիմա տեսնում ենք որ նրանքները ջանկի գործադրում ՆԱՏՕ-ի ուղությամբ։ Միանշանակ նաև նրանքները փորձում է ձևավորել մի ալիանս, որում ներգրավում է Մեծ Բրիտանիան և Ավստրալիան հնդկա-խաղօվկիանոսյան ուղությամբ։ Եվ այս համատեքստում նաև նկատենք բոլորովին վերջերս մի քանի օր առաջ Ավստրալիայի խորհրդանու ծեղасպանության ճանաչման բանաձևի ընդունումը։ Սա նաև արտացոլում է, կարծում եմ, թե նահանգները ինչ-որպիսի վերաբերմունք ունի Թուրքիայի հանդեպ, Թուրքիայի դերի հանդեպ։ Թուրքիան իմ կարծիքով չի դիտարկում որպես բևեր կամ պոտենցիալ բևեր։ Եթե նոր աշխարակարտի շուրջ զարգացումները գնահատենք, Թուրքիան դիտարկում է որպես միջոց ինչ որ նպատակների հասնելու, որին սակայն այսպես ինքնուրույն հավաքնությունների սահմանա անցնելուց հետո կարծում եմ բավական էական սանձերով կքաշեն։ Եվ սա իհարկե նաև բխում է Ռուսաստանի շահից, որովհետև Ռուսաստանը ինքըս Թուրքիային դիտարկում է միջոց այլ ոչ เบվեր եւ ոչ հիմնական խաղացող։ Սա պատճարը, է նաեւ պատճառը, որ ռուսները փորձում են երրակողմ ֆորմատով զարգացնել իրավիճակը Կովկասում եւ հնարավորինս խուսափել այդ 3+3-ի ձեվաչափից, կրկնեմ, խոողալով եւ օկտագորցերով դրա շուրջ։ Հիմա կարծում եմ կարծույմ, շատ բան ախված է ամեն ամեն քաղաքականության հարցում շատ բան ախված է թե Պուտին-Բայդեն առաջիկա հանդիպման վերաբերյալ ինչպիսի պայմանավորվածությունների կգնա Ռուսաստանը։ Ռուսաստանը անկասկած չի կարող միայնակ որևէ հարց լուծել Կովկասում, այսօր ճունի այդ ներուժը, եթե ունենար նույնիսկ առանց պատերազմի կլուծել այդ հարցերը եւ թույլ չեր տա այսպիսի մասշտաբային պատերազմ։ Ես կարծում եմ Ռուսաստանը կամ պետք է Կարծում եմ Ռուսաստանին թույլ տվությամբ է ելել պատերազմը։ Այն դեպքում Ռուսաստանը չկարողացավ կանխել, եթե նույնիսկ համարեց, որ այդ պատերազմով ինքը կարող է հարցերը լուծել։ Ապա դա նշանակում է, որ ինքը էստեղ կործրել է իր այսպես հեգեմոն դերակատարումը, որովհետև եթե դու քո ազդեցության գոտում ստիպված ես պատերազմի պատերազմ, պատերազմ թույլ տալով հարցեր լուծել, Թուրքիային Կովկաս մուտք գործել թույլ տալով հարցեր լուծել, քո այսպես ասած դաշնակցային wark-ի վարքի, wark-ին հասցվող հարվածներով հարցեր լուծել Անդանե շանակում է որ դու ի վիճակի ես այդ հարցերը միայնակ լուծել եւ դու այստեղ ասում ես հեգեմոն դերի ես կարող հավակնել։ Հիմա խնդիրն այն է թե ռուսները կպայմանավորվեն նահանգների հետ եւ այդ առումով կստանան Կովկասի հարցում քարտ բլանշ պատասխանատուցան գոտում գերակա դերի ա ցեստի վածը նինելու շարունակել խաղալ Թուրքիի հետ, որոնց 30-ը ես կրկնում եմ, ինչպես նաև 23-ը, կարծոյայիք արևմուտքում են։ Եվ այստեղ որևէ կասկած չկա, որ արևմուտքը շատ հստակ կարող է առաջարարել Թուրքիայի խաղի սահմանները։ Դեսեք Հայաստանի այս բարդ իրավիճակում, ինչպես դուք նկարագրեցիք, Հայաստանի համար բավական զգայուն է իրադրությունը, հա, որովհետև եթե այդ մեծ դերությունները կարող են իրենց թույլ տալ ինչ որ ռազմավարական հետընթաց կամ առաջընթաց կամ տակտիկական նահանջ ասենք հա տարածաշրջանում հայաստանի համար աճ կամ ցախ գնալ այս առումով այս նուրը ара հետո որ մենք շարժվում ենք տարածաշրջանային կարող է քենսական նշանակություն ունենալ, կյանքի մահի հարց լինել։ Ինչպես ինչպես է գործում է այդ հզ ձեզ հայաստանն այ հա ինչ է փորձում անել։ Կարծես Փորձում է ԵԱՀԿ-ում ծեվաչափով այդ դելիմիտացիայի դեմարկացիա եւ ուրեմն ապահով շրջապակման հարցերի մասին խոսել, բայց ինչ վերաբերում է Արցախի ստատուսի յսինկարկավիճակի հարցը՝ տեղափոխել, այսինքան ոչ թե տեղափոխել, այլ թողնել, ասել որ դա պետք է քննարկի ԵԱՀԿ Մինսկի խմբի ծեվաչափով։ Այսպեսին է մեր գործողությունները Հայաստանի եւ արդյոք սա կենսունակ ռազմակազմակտիկ տակտիկա է կամ կեսունակ ռազմավարություն։ Հայաստանի գլխավոր խնդիրը կարծում եմ ներքին կենսունակության հարցն է, այսինքն մենք ներքին իմաստով բավական թույլ ենք աշխարհակաղակական այս բարդ խաղում արտոնավետության բացեր հավակնություն ունենալու համար։ Շատ ո՞րպես է թե ինչու ենք թույլ, այստեղ միայն ռազմական պարտության հանգամանքը, չէ, իհարկե դա ծանրացնող հանգամանք է բայց մենք թույլ ենք եղել միշտ եւ մեր ցուլության նշան պատճառներից խորքային պատճառներից մեկն այն Ու է որ մենք ունենք չափազանց պարզունակ եւ այս եր, երեւի ավելի հնչեղ է պրիմիտիվ բառն օկտագորցել մենք ունենք շատ պրիմիտիվ հասարակական քաղաքական կառուցվածք եւ այդ կառուցվածքը թույլ է տալիս մեզ պարզապես որևէ արտակին խաղացողի այսպես 1-1-1 սկզբունքով մեր հետ կապված ամեն ինչ հասկանալ եւ հասկանալ մեր ռեակցիաները, որը կարող են լինել որ դեպքում։ Ես ողջամար եմ Հայաստանի համար չափազանց բարդ թե մանևրել այդ բազմաշերտ եւ ական բարդ process-ներում։ Կարծում եմ այսօր այդ մանևր, մանևրը Հայաստանը կարողանում է նվազագույնի չափով իրականացնել։ Դա տեղի է ունենում հիմնականում այն բանի շնորհիվ, որ Հայաստանում կա հասարակական որոշակի լեգիտիմություն ունեցող իշխանություն ինչպես էլ գնահատենք իշխանությունը եւ ինչպես էլ գնահատենք հասարակական լեգիտիմությունը իր բովանդակությամբ եւ այլն եւ այլն այդուանդերց որպես քաղաքական գործոն դա այսօր Հայաստանի համար գրեթե միակ քաղաքական գործոնն է որը թույլ է տալիս մանեվրել բայց, բայց սա չի կարող մեզ համար լինել երկար ժամկետ ռեսուրս եւ մենք այդ ներքին կառուցվածքի եւ ներքին բովանդակության ռեսուրսային ապահովման հարցը պետք է լուծենք եւ լուծենք, կարծում եմ, համահայկական մասշտաբով։ Ցավոք սրտի այս առումով падկեր էիք քան էլ մխիթարական չէ։ Մենք տեսնում ենք, որ Հայաստանում քաղաքական կյանքը ընդառնում է որքան ավտ այնքան լավ տրանսպորտանությամբ, այսինքան քաղաքական ինքնաճասման տրամադրությամբ, լավ ապահովված։ Այսինքն, անդիմությունը ապավինում է հետեւյալին, որ ինչքան ավտ լինի, այնքան ավտ կլինի իշխանության համար եւ մենք կարողանանք այդքան լավ լուծել այս իշխանության հարցը սա կարծում եմ እንdoor ցավալինային է որ այս տرامովանությունը մշտապես է գեր իշխել Հայաստանյան քաղաքական դաշտում մշտապես եւ երկու կողմից եւ սա է որ ի վերջո մեր պետականության զարգացում որ թե վերև է բարձրացրել այն ներքին տեսակ է այս մանեվրը ներող չեմ խնդրում այս մանեվրելու դաշտը եթե գնալով փոքրանում է իսկ ներքին ռեսուրսային ապահովությունը ինչպես դուք ասում եք մխիթարող չէ ոམ་ենային դեպս է։ Նա ինքի բացառանում չի մեծանում Հայաստանի իմունիտետը։ Ա սա ինչի կարող է հանգեցնել։ Ա, Ես հիշում եմ ժամանակին, երբ որ մենք փորձում էինք աշխարհական ընդդրություն չկատարել եւ մանեվրել, դա հանգեցրեց 2013-14 թվականի այդ հայտնի իրադարձությունների եւ Հայաստանը ընտրեց եվրասիական տնտեսական միություն գնալու ճանապարհը։ Հիմա Հայաստանը փորձում է մասնակցել այդ Բայդենի հայտարարած а, ուրեմն դժորթավարությունների գլոբալ ֆորումին։ Դա Ռուսաստանը շատ, շատ, շատ վատ է ընդունում եւ դրա մասին ագնախարարի Պեսկովի, Կրեմլի բոլոր մակարդակներում հայտարարում են եւ խոսում են։ Սա նմանվել է ինչ որ առումով Վիլնյուսյան այդ Գագատնաժովին, հա, որը դարձրել է ինչ գիտեմ, աշխարհական ընտրանքի այդ կիզակետը։ Սա is 엘ի որը մենք նեգացող դաշտը որ Հայաստանի համար նեղանում է գնալով, հա։ Ինչի կարող է հանգեցնել։ Մենք ի վերջո կարողanak սրանից դուրս գալ, թե կգնանք սրա արդյունքում եւ վերջում կհայտնվենք միութենական պետության ճամբարում։ Սա իհարկե կախված է մեր քայլերից, այսինքն նայեց թե մենք ինչ քայլեր կանենք, բայց օրինակ երբ մենք մասնակցում ենք այդ ժողովության վա ժողովին, ես չեմ կարծում որ դա պետք է դիտարկել որպես աշխարհակաղական ընդդրության հարց։ Դա գործիկական զմի։ Մենք չենք դիտարկում, մյուսները են դիտարկում։ Եթե պետք է աշխատել Ռուսաստանի հետ համոզել Ռուսաստանին հավաստիացնել Ռուսաստանին, սա աշխարհակ քաղաքական ընդդրության հարց չէ։ Այսինքն Հայաստանի համար կենսական նշանակություն ունի այլընտրանքային բազմամբևեր քաղաքականություն ձևավորելը։ Իմիևնույն ժամանակ իհարկե այդ քաղաքականությունը որևէ կերպ թույլ չտալ, որպեսի հակադրվի Ռուսաստանի հետ հարաբերությանը։ Առավել եւս որ կան մեծ շահագրգռություն ունեցող շրջանակներ, դե հայաստանում թե ռուսաստանում այդպես ցույց տալու այդպես ցույց տալու եւ թե նաեւ որ այս հանգամանքն էլ իր հերթին փորձում է օգտագործել ադրբեջանը եթե մենք նայենք թե ինչպես է հիմա ադրբեջանական քարոզչա դաշտը Արձագանքում Հայաստանի հետ որոշմանը, աշշտը դրված է նրա վրա, որ սա հակադրվի Ռուսաստանին եւ սրանով առաջացնեն կրեմլի համապատասխան արձագանք, որովհետեւ Պեսկովի արտգործնախարարության եւ այլ արձագանքները լայն իմաստով են իհարկե վերաբերում Ամերիկայի քաղաքականությանը եւ այս առումներով հասկանալի են, բայց նաեւ միանգամայն հնարավոր է, որ զուտ այդ տակտիկական ավելի ծածր մակարդակներում աշխատվի Ռուսաստանի հետ եւ բացատրվի, որ այստեղ որևէ կերպ կասկածի տակ չի դրվում հայ-ռուսական հարաբերությունը բայց նաև ցածալուի որ մենք ունենք խնդիր որովհետեւ ռուսաստանը ตุրքիայի հետ ունի իր հարաբերությունը այդ հարաբերությունը մեզ համար է ա, որոշակի իրավիճակներում խնդրահարույց հետաhbar այստեղ մենք պետք է փորձենք պետ, պետք է կարողանանք նաև այլընտրանքային մեխանիզմերի միջոցով ตุրքիայի զսպման քաղաքականություն վարել ըստ որում ինչը որոշակի դեպքում կարող է օգտակար լինել նույնիսկ ռուսաստանի համար այսինքն եթե կան ตุրքիայի հետ հարցեր որոնք ռուսաստանն ինքը ինչ-ինչ պատճառներով հասպաս դժվար կարող է դժվարանալ լույսել կամ առաջ մղել Հայաստանի միջոցով դա հնարավոր է անել, եթե Հայաստանը կարողանա արդյունավետ աշխատել այլ բևերների հետ։ Այսինքն սա է քաղաքականությունը, ես ալկերբ չեմ պատկերացնում, որ մենք պետք է առաջնորդվենք կամ էստեղ կամ այնտեղ։ Այո, Հայաստանն իր քննիրանն է փորձում ուցել։ Այսինքն մենք այլ բան չունենք անելու էստեղ, հարցն այն է, թե ինչպես պետք է անենք։ Եվ կներեք, մեկ նախադասությամ վերադառնամ, եւ հենց սրա համար մեզ համար կարեւորագույն ռեսուրսը այդ մեր ներքին կառուցվածքը, Ներալյան Սփյուրքը, որտեղ Սփյուրքը Հայաստանի համար որոշակի է, որպես փափուկ անվտանգային բարձիկ է տարբեր կենտրոնների հետ հարաբերությունը կառուցելու իմաստով։ Շնորհակալ եմ, պարոն մադամ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Սիրելի՛ք դա հավարում է ես ծուցեցի Հակոբ Բադալյանի հետ։ Առողջ եղեք, կհանդիպենք։